Շահուտ, բա ռեժիսորն ուր է։ Փաստորեն երազս իրականությունն է, դարերա պրծա ես դրանից, չկա էլ այդ ռեժիսորը։ Այո, հիմա ես կանեմ էր ինչ ուզում եմ, ու էլ ոչ մեկ կողքից չի խոսավորես այդ մունաթով իր այդ զունաթով կողքից։ Սենց արա, նենց արա, կադրը լավ չի, չգիտեմ ես մեկը սենց չի, ես կոմ թեքվի, ես կադրը հանելու ենք, ես կադրը ավելի եղք։ Արամ։ Միջայ մա դրա ձենը ակաշներից մեջ լսում եմ։ Արամ ստեղ եմ։ Հետևս կանգնած է։ Արամ շրջվի։ Չէ։ Ինչի համար։ Ողջույն տիկնայք եւ պարոնայք, դուք դիտում եք Velo MP3 հաղորդումը եւ այսօր մեր հաղորդման շրջանակներում մենք ուսումնասիրելու ենք Լոռու մարզը։ Անցյալ շաբաթ մենք գնացել ենք Լոռեբերդ, որից հետո մնացել ենք Վանաձորում։ Մի խոսքով ես, իմ քուրկիկ Ջալալին, մեկ էլ Մսրա Մելիքը, ինչպես նաեւ նկարանող անձնակազմը, այսօր միասին քրքրելու ենք, այսպես ասած, Լոռու մարզի չբացահայտված վայրերը։ Դե ինչ, մեզ հաջող եթեր, հուսով եմ եղանակը կմնա այսենց արևոտ, որովհետև գիտեք, այս մարզում անձրևները անկանխատեսելի են, կես ժամ մեկ կարող է անձրև գա, պատրաստ ենք։ Աստիճաններից ուղղակի իջնել է պետք։ Ուր ենք գնում։ Գնում ենք աջ։ Չգիտեմ, ուղղակի տես մտածում եմ, երևի աջը ճիշտ կլինի։ Սա վերաբերում է բոլոր այն վարորդներին, ովքեր մեծ մեքենա են քշում եւ ասում են հեծանվորդի կողքով։ Դուք առաջացնում եք վակուումային տարածություն հետևում եւ ձեր հետևից մեծ հեծանվորդից քաշում է դեպի ներս։ Դրա համար երբ որ տեսնում եք հեծանիվ, մի քիչ դանդաղ անցեք, մի քիչ դիստանցիա պահեք, ազդանշան տալուց տիտ մի արեք, որ մենք հասկանանք, որ դուք հետևում եք։ Չնայած հեծանվորդը ինքը ուշադիր է, միշտ նայում է աչուձա։ Մեզ մի անտեսեք։ Տոանասուն! Արամը իր հեծանիվով անցնում էր այս դժվարին ճանապարհը։ Նա լցված էր էներգիայով։ Այդ բային հաղորդման ռեժիսորը ընդհատեց ինձ եւ ասաց. Ստոպ, Արամ, էս ի՞նչ ձայն է։ Զարմացած հարցրեց ռեժիսորը։ Այդ ես եմ խնդրել, որ ձայն լինի հաղորդման մեջ, տենց ավելի հետաքրքիր է։ Արդարացավ Արամը։ Այսինքն Արամ։ Ռեժիսորը շատ լավ էր հասկացել, թե ինչ ձայն է սա։ Ուղղակի նա չէր հասկանում ինչու է այս ձայնը այստեղ առանց իր իմացության։ Ես վստահ եմ այս ձայնը ավելի հետաքրքիր կսարքի հաղորդումը, որովհետև բաներ կան միգուցե հեռուստադիտողը չի հասցնում հասկանալ, ձայնը ոնց որ ամբողջությամբ ինֆորմացիան ներկայացնում է հեռուստադիտողին, դա ավելի լավ է։ Ասաց Արամը։ Լավ, թող մնա։ Պատասխանեց ռեժիսորը։ Շնորհակալություն։ Խոսքս ուղղում եմ բոլոր նրանց, ովքեր ծնվել են սովետական ժամանակաշրջանում, այսինքն 80-ականներին, 70-ականներին եւ այլն եւ այլն եւ այլն։ Դուք կհիշեք իհարկե ճամբար, որի անունն էր Արտեկ, այն գտնվում էր Ղրիմում եւ շատ էլիտար էր այն ժամանակվա համար, որովհետեւ ԽՍՀՄ-ի տարբեր երկրներից երեխաները, պիոներները գնում էին այնտեղ անցկացնելու իրենց ամառային արձակուրդները։ Արտեկ անվանումը առաջացել է այն պատճառով, որ ճամբարը կառուցվել է հենց Արտեկ գետի կողքը։ Պարզվում է նաև, որ Արտեկ կա նաև Վանաձորում, նույն այն ժամանակ Կիրովականում։ Բայց շենքը այժմ չի գործում, բայց ունի շատ գեղեցիկ տեսք եւ մենք ուզում ենք ձեզ ներկայացնել այդ շենքը։ Գնացինք տավարիշի։ Որեն ինչ դիքա սկսվում այնտեղ։ Ահա արևը գնաց, այսի մոկտին է։ Ինչքան մնաց։ Որ աստեղից վերև ենք գնալու։ Վախ մամա ջան։ Բարև ձեզ։ Այժմ մենք հիմա գտնվում ենք Վանաձորում, կոնկրետ անտառների մեջ, ու ստեղ շատ կարևոր է, որպեսզի չախտոտեն։ Դրա համար մարդիկ ցուցատախտակ են կպցրել, հենա գրած է։ Ազիզ, լա գետը մի գցիր։ Բարձ է քեզ Ազիզ։ Խոզուկ բաներ մի արեք Ազիզ։ Ընկերներ, ծանոթացնեմ ձեզ Էմայի հետ։ Էման սիրում է վարել mountain bike, ոնց հասկացաք։ Եվ Էման մեզ ցույց է տալու Արտեկը։
Այո, Արտեկ ճամբարը։ Արտեկ ճամբարը։ Իմ տեղեկություններով 2000-ականներին մասնավորեցվել է եւ սեփականատերը նպատակներ ունի վերանորոգելու, էլի դարձնելու նմանատիպ վայր։ Եթե կան այնպիսի մարդիկ, ովքեր որ անցկացրել են իրենց ամառային ճամբարային արձակուրդը Արտեկում Վանաձորի, նկարեք այդ նկարները, ճիշտ այդ նկարները ուղարկեք իմ Instagram-յան էջին, մենք ձեզ կնշենք եւ ռեպոստ կանենք, որպեսզի ավելի լավ պատկերացում ունենանք, թե շենքը ինչ տեսքա ունեցել։ Մեկ, շատ լավ։ այդ ինձ թվում է շատ հետաքրքիր։ Շատ լավ, այո, շատ լավ միտք է։ Ինձ պատմել են, որ այս պիոներները հենց հանգստացող երեխեք են եղել։ Իրանք էլ սարքել են։ Հա, իրանք ոնց որ տղան աղջկանա սիրահարվել։ Կաֆելը հանել են, դրել պատերին։ Հա։ Լավ շինարարական հմտություններ են ունեցել, էլի այդ պիոներները։ Այո։ Մենք Արտեկից ներքև 1 կիլոմետր արահետ ենք սարքել անտառի Հա, ես մեջով։ լսել եմ այդ արահետի մասին, mountain bike-ով Հա, ճանապարհը, տենց չէ։ քշում ենք, շատ հավես է, հա։ Այս վթարային է բալկոնը, բայց չի փլվի այսօր։ Այսօր հաստատ չի։ Հա, հաստատ։ Մենք գտնվում ենք Վանաձորի Արտեկ ճամբարում, որը ցավոք սրտի չի գործում սովետի փլուզումից հետո, բայց մեր հաղորդման մեջ հնարավոր է ամեն ինչ։ Վերջ, ես հիմա ձեռքի մի հպումով նենց կանեմ, որ այս շենքը վերականգնվի, հետո կասենք արդեն մեր անիմատորին, որպեսզի այս շենքը անիմացիայով վերականգնի։ Արամ իմպրովիզներ մի արա, անիմատորը մեր սցենարով է շարժվում։ Իմպրովիզներ չան, դրանք ես կանեմ։ Հասա։ Արամ քո արածը քո դուր եկավ։ Ավել լավ է անիմատորին ավել գումար տանք, որ ինքը անի։ Իսկ այդ գումարը ում հաշվին ես անիմատորին տալու։ Քո։ Ուրեմն լսի ես քեզ ինչ եմ ասում, մեր ռեժիսորիկ։ Այստեղ ես եմ որոշում ում աշխատավարձը պետք է ավելանա, ում աշխատավարձը ընդհանրապես կտրվի։ Արամը նկատի ուներ ռեժիսորին, Հենց որ ուշադիր եղի, որ հանկարծ աշխատավարձը չկտրվի։ թեթև վախենալով ասաց Արամը։ Բայց ես չեմ վախենում։ Խաբեց Արամը։ Հա, պարոն տնօրեն ջան։ Չէ, ես չեմ ասել, որ ես եմ որոշում անիմատորի աշխատավարձը։ Ես ասել եմ պարոն տնօրեն ջանն է որոշում աշխատավարձը։ Հա, եղավ։ Այս հիանալի կառույցը, որը դուք տեսնում եք, կոչվում է Զամարլուի կամուրջ։ Այն կառուցվել է 19-րդ դարի վերջին Թիվլիս-Ղարաքիլիսը Ալեքսանդրապոլ երկաթուղու համար։ Զամարլուի կամուրջն իր ժամանակի համար բավականին բարդ լուծումներով ինժեներական կառույց է հանդիսացել եւ համարվել է բացառիկ Հարավային Կովկասում նմանատիպ կառույցների շարքում։ Աշխատանքների հիմնական դժվարությունները կապված են լեռնային պայմաններում կամրջի առանձին ֆերմաների տեղափոխման, հավաքման եւ տեղադրման հետ։ 1898 թվականի հոկտեմբերին կամուրջն արդեն պատրաստ էր եւ նրա վրայով անցավ առաջին գնացքը, որում ըստ ավանդույթի գտնվում էին կառույցի պատասխանատուները, գերմանացի ճարտարագետները, ընտանիքի անդամները։ Կամուրջն ունի 256 մետր ընդհանուր երկարություն, հենասյուների բարձրությունը մոտ 30 մետր է։ Լոռու մարզում շատ հայտնի է ռաֆտինգ սպորտաձևը եւ բնականաբար մենք պետք է փորձենք, տեսնենք այդ ինչ է, ես կյանքում չեմ արել, մի քիչ ամեն դեպքում անհանգստանում եմ, բայց դե պետք է անենք, եկել հասել ենք Լոռու մարզ, բա իհարկե։ Մոռացա ասեմ, որ ռաֆտինգ անելու ենք Թումանյան գյուղում։ Դժվար թե Հովհաննես Թումանյանը իմանար, որ մի օր իր անունով գյուղում ռաֆտինգ են անելու։ Իջանք, լավ, всё, ստեղից լրջանում է։
Եվ այսպես մենք հասանք Թումանյան գյուղ, որպեսզի անենք ռաֆտինգ։ Էսա։ Փաստորեն էս նավակն է։ Արամը զայրացած աճ ու ձախ էր գնում եւ վերջապես սկսեց խոսել։ Դե գիտեք, ես չեմ սիրում սենց տեղերին, նա դու եք ինձ սենց տեղեր բեր, գիտես վախենում եմ։ Հալաբարը այդքան էլ վախենալու չի։ Զուտ Արամին հանգստացնելու համար խաբեց ռեժիսորը։ Լավ, ես գիտեմ ինչ պետք է անեմ։ Ինչ ես անում, Արամ։ Քանի որ Արամը շատ է վախենում, նա հանգստացնող դեղեր է խմում։ Թողես ես է խոսամ։ Տեքստ չունենալուց նեղացած ասաց Արամը։ Երկուս, երեք, հարի, հարի։ Դսեղ չասած հիմնական ճանապարհից աճ մենք տեսնում ենք Smart կենտրոնը, ինչով են զբաղվում երեխաներն այնտեղ, ինչ են անցնում, այդ բոլոր հարցերի պատասխանը մենք հենց հիմա փորձել ենք բարձր գնացինք։ Բարև ձեզ։ Բարի եկել, գնանք ներքև։ Իհարկե, անպայման։ Համեցեք։ 2018 թվականի մայիսին բացումն ենք արել Լոռու մարզի 27 համայնքների երեխաների անվճար ոչ ֆորմալ գրթություն կմատուցի։ Ունենք 1350 երեխա այս շուրջի գյուղերից որ գան այստեղ անվճար մենք մեր տրանսպորտով նրանց կբերենք այստեղ անվճար կսովորեն Մեծահոգի բան է։ եւ կդառնան smart քաղաքացի։ Տեսնում եք Լոռու մարզը, smart կենտրոնը եւ այս բոլոր մուգ գույնով գյուղերից երեխաներ գալիս են այստեղ։ Եվ ընդհանրապես եթե ամփոփենք երեխաների Այո, պոտենցիալը, հրաշալի է։ հրաշալի է։ Այդքան դաղանդ կա, մենք մենակ նրանց սարքերը որ կտանք, այդ բետկը որ կտանք, կարող են իսկ լուսին բարձրանալ։ Իսկ դուք եք իրենց գտնում, թե իրանք են գալիս, ասում են մենք ուզում ենք ընդունենք, ինչ-որ քննություններ են տալիս։ Մենք հայտարարություն ենք անում համայնքներից, որ այս պահին, այս ինչ համայնքներից մենք երեխեքի դիմումներ ենք ընդունում։ Երեխեքը դիմում են, մենք այդ բոլորը կնարգում ենք միասին, նրանց հետ ենք խոսում եւ այսպես գալիս են երեխեքը այս Ամեն օր շաբաթ-կիրակի օրերը չհաշված։ Մեր կենտրոնը երկու-շաբթի օրվանից գիրագի օր բաց է։ Երաժիշտները։ Համեցեք։ Մենք ձեզ մի փոքր խանգարենք, եթե կարելի է։ Ձեր բենդը անուն ունի, թե դուք առանձին ամեն մեկը ձեզ համար եք երգում, նվագում։ Ինչ եք երգում։ Մենք ռաբի սենց ասած երաժշտություն է, վերցրել ենք ու փորձում ենք փոխենք
Դեպի ուրիշ ոչ։ Միշտ ծանոթ միտք է։ Ուշադրություն, Ես բարի։ վերի մասնակիցները մոտենում են ամփիթատրոն մեկ ուրիշի ընթացքում անագնկալում ենք։ Անագնգալ։ Հիմա երեխեքի համար անագնգալ է, չեն սպասում, որ դու ստեղ ես։ Գամած։ Գամեցեք, դեսա, գամեցեք։ Բարև ձեզ ժողովուրդ, բարև ձեզ։ Ո՞նց եք։ Նախ եւ առաջ ասեմ, որ ես շատ ուրախ եմ, որ տեսնում, ես չէի եղել ստեղ, միշտ լսել էի, այսինքն Facebook-ով, Instagram-ով, սենց համացանցով էի տեսել այս կենտրոնի մասին։ Շատ ուրախ եմ, որ նման կենտրոն է բացվել, որ տվել է հնարավորություն շատ տաղանդաշատ երեխեքի բացահայտելու, գտնելու իրանց ներքին ոնց որ այն ստեղծագործ, կրեատիվ, մտածող, գիտնականին միգուցեև, որը վաղը մյուս օր կարող է դառնալ մեր երկրի համար շատ կարևոր մի մարդ։ Երբեք մի անտեսեք ձեր ներքին ձայնը ճանապարհին, որը որ ձեզ համար կարող է քարքարոտ թվա ու միգուցե ձեր ներքին ձայնը ասում է ես ուզում եմ դառնալ այսինչ մարդը։ Մի անտեսեք ձեր ներքին ձայնը, այնինչ որ ձեզ սիրտը ձեզ թելադրում է, այն էլ արեք։ Մնացած բաները ինքնստինքյան աստիճանաբար սենց կտեղավորվի իր տեղում։ Ուղղակի պետք է լսել ներքին ձայնին։ Արեք այնինչ որ դուք ուզում եք եւ սիրում եք։ Դուք դիտում եք Velo Շնորհակալություն շատ։ Մենք արդեն դսեղ գյուղում ենք եւ շատ շուտով կհասնենք Հովհաննես Թումանյանի տուն թանգարանին։ Արա մանջատի է թե հեռախոսի ձայնը։ Ինչ երաժշտություն։ Ես չեմ միացել երաժշտություն։ Հանգստացեք, իմ հեռախոսն է զանգում։ Ալո։ Չէ, այսօր ուշ եմ գալու։ Ոստե ինչի համար։ Աշխատանքի եմ։ Չհասկացա։ Այդ որ օրվանից սկսեցիր իմ հետ այդ տոնով խոսալ։ Արդեն շատ ես չափերը տանցել։ Սպաս այսօր տուն գամ, դու կտեսնես ինչա քեզ սպասում։ Հիմա չեմ կարող խոսամ։ Կներեք, ասաց հեղինակի ձայնը։ Գժանաց հանրավայր։ Ընկերներ, մենք Դսեղ գյուղում ենք, ասեմ, որ սա իմ առաջին այցն է Դսեղ գյուղ, ես շատ վաղուց երազել էի գալ ու սենց հաղորդման շրջանակներում եկանք հասանք, իսկ իմ հետևում գտնվում է հայ մեծն բանաստեղծ Հովհաննես Թումանյանի տուն թանգարանը։ Մի անգամից աչքի են ընկնում շունն ու կատուր, ոսկե ձկնիկը, չաղ թագավորը, մի խոսքով բոլոր հերոսները ստեղ կան։ Քաջն ազարը, մի կաթիլ մեղրի միջի մեղուն, այս բալիկը։ Սա Հովհաննես Թումանյանի բնակարանն է։ Սա Հովհաննես Թումանյանի ամառանոցն է։ Ամառանոցն է։ Ինքը Թիֆլիսում է ապրել մեծ տարիքում, բայց քանի որ միշտ գյուղ էր գալիս ընկերներով, ընտանիքով, եղբայրները Փայտաշեն հարկը ավելացրել են Թումանյանի համար որպես ամառանոց։ Մենք գտնվում ենք ամառանոցի առաջին հարկում, ընկերներ, 5-6 տարեկան է եղել Հովհաննես Թումանյանը, երբ նրա հայրը դարձել է քահանա։ Իսկ հիմա ուշադրություն, այս սենյակում ծնվել է Հովհաննես Թումանյանը։ Սկզբում եղել է հենց այս հատվածը, մնացածը հետո է ավելացվել։ Ինքը եղել է հենց ոնց որ հացատուն, գիտեք, այն ժամանակները մարդիկ ջերմությանը ինչքան հնարավոր մոտ են եղել, որտեղ ամեն սենյակում չէր, որ հնարավոր է ջերմություն մատակարել, սերվի կամինն է եղել, որտեղ երևի եփել են ինչ-որ մի բան։ Ստեղ ալյուր են ստացել, խնոցի, սա ամբարն է, որտեղ պահել են ցորեն, ալյուր, այսինքն աղացել են ու պահել են այստեղ։ Սա արդեն ոնց որ կարելի ասել սա ինչ է եղել։ Անկողին ու երթիկը, իսկան է եղել լուսավորությունը։ Ընկերներ, մեր առջևում գտնվում է Քարինջ գյուղը։ Մենք Լոռու մարզում ենք դեռ։ Ասեմ, որ այս պատկերը, որը դուք հիմա տեսնում եք, ժամանակին Մարտիրոս Սարյանը անմահացրել է իր կտավի վրա, ասեմ ավելին,
այդ կտավը այնուհետև տպվել է 5000 դրամանոցի վրա։ Եվ ես հիմա կանեմ այդ հնարքը 5000 դրամանոցը կպայեմ, հետո ցենց հոպ կքաշեմ ու դուք կտեսնեք այս հիանալի պատկերը։ Շարունակի Արամ, ցույց տուր այդ հնարքը։ Դե ոչ որ ցույց կտայի, ուղղակի վերջին փողոց տվեցի անիմատաշիկին քո թեթև ձեռքով։ 5000 դրամանոցը ցույց տամ։ Եթե 2 հատ տաս ավելի լավ կլինի։ Ինչի համար։ Դենց ավելի սիրուն կլինի։ Արամ մի հատով էլ կարաս ցույց տաս։ 3 հատ որ տաս 3D կտեսնես։ Լավ։ Այս հրաշք պատկերը տեսնելուց հետո ուղղակի շունչդ մի պահ սենց կանգնում է, ուղղակի չգիտես ոնց ներկայացնես այս ամեն ինչը, որ գա հաստի ձեզ էկրաններից այդ կողմ։ Ուղղակի մոռացության ես մատնվում։ Արամ ոնց հասկանում ամեն ինչ մոռանում ես։ Օրինակ մոռացար 5000-անոցս 10։ Ապեր, պատկերից մոռացության եմ մատնվել։ Հետ Ինչ 5000 դրամ։ Ո՞վ է։ Մոռացության եմ մատնվել։ Ձերքիդ 5000-ը։ Մոռացության եմ մատնվել։ Ընկերներ, իրականում ես ոչ մի բան չեմ կարող իրավունք էլ չունեմ ասելու Մարտիրոս Սարյանի նկարի վերաբերյալ, որովհետև իրոք այդ նկարը չքնաղ է, բայց ես կարծում եմ յուրաքանչյուր մարդ, որ գտնվում է այստեղ, այդ մուսան, այդ շնորհքը ինքը ստինքյան է գալիս։ Այսինքն ես վստահ եմ, ստեղ ով էլ լինի սիրուն բան կնկարի։ Եվ ես հիմա կփորձեմ նկարել ձեզ համար այս պատկերները։ Արամը ժրաջան աշխատում էր նկարի վրա, որպեսզի լավ ստացվի։ Արամ չվերջացրեցիր։ Խնդրում եմ մի խանգարի, նկարում եմ։ Արամ, Սուս մնա։ Դու չգիտես, որ նկարիչներին չեն խանգարում։ Ոքի պետքա լռես հիմա, լռիր։ Արամ, Տղա ջան, երբ որ արվեստագետը նկարում է, պետք չի խանգարել նրան։ Դու կտրում ես նրա մտքերը, հասկանում ես, ես հիմա կոնտակտի մեջ եմ։ Արամ, Դե զզվացիր, դե խառնիր իրար, այնքան ասեցիր Արամ, սաղ սխալ նկար ստացավ, փիղ ա ստացվել։ Պետք եմ հետևից։ Քո արածը քո դուրն եկավ։ այս փիղ չեսի մագնիսա։ Մագնիսը կպածա պղին։ Բառերով ուղղակի նկարագրել, ներկայացնել, նույնիսկ տեսանյութով այս ամենը ներկայացնել հնարավոր չէ, այնինչ տեսնում է աչքը։ Մենք ծովերում ենք, Դսեղի կողքի լիճում, որտեղ բազմիցս եկել է Հովհաննես Թումանյանը, նստել է, գրել է ստեղծագործություններ, իր ստեղծագործությունների մեջ նույնիսկ անդրադարձել է այս լճին։ Լիճը գտնվում է Դսեղ գյուղից մի փոքր բարձր, ոլորաններով բարձրանում ենք այստեղ ընտանիքներով գալիս են մարդիկ հանգստանում են, քանի որ կլիման բարենպաստ է շատ, մարտ ամսից մինչև խորը աշուն, այստեղ կարելի է գալ, ժամանակ անցկացնել, լճում տեսնել տարբեր տեսակի բադիկներ, թռչուններ լսել, թռչունների ձայներ, մի խոսքով ռոմանտիկ, մի հիանալի տեսարան Լորվա մարզում։ Այև վերսելի բարեկամներ, մեր հաղորդումը մոտեցավ իր դրամաբանական ավարտին։ Ալո։ Դուք դիտում եք Velo MP-ի հաղորդումը, ինչպես արդեն նշեցի, մենք ուսումնասիրեցինք Լոռու մարզը։ Չի համար ես զանգել։ Քեզ չասեցի սպասի գամ կխոսանք։ Հուսով եմ ձեզ այն դուր եկավ։ Չնայած ինչի եմ զարմանում, քրոջիցդ ինչ պետքա սովորեիր։ Մենք կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Մեր մեջ ամեն ինչ վերջացավ։ Վերջ, դու էլ իմ հերը չես։ Եղավ։ Ինչ։ Ճտիկով գրիչ։ Մի խոսքով։ Դուք դիտում եք Velo MP-ի հաղորդումը։ Ես ինչ լավ անցնում Ազիզ։ Ազիզ։